այսօր հայտարարություն է տարածել, այդ հայտարարության վերաբերյալ ինչ կասենք, եւ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ սա ռազմական հեղաշրջություն է։ Ուրեմն գլխավոր շտաբը վերջնական իր խոսքը ասեց, ուրեմն ես էլ եմ զինվորական ու գլխավոր շտաբի հետ միասին եմ այսօր իմ ժողովրդի հետ։ Ով միանշանակ նրանք հայ են։ Փաշինյանի անունը իմ մոտ մի տվեք, ես նման մարդ չեմ ճանաչում։ Ես նման մարդ չեմ ճանաչում, նման մարդու խոսնել իմ մոտ խոշ չի։ Օրերս նաև խոսել էին այն մասին, որ եթե խոսում են շենք շինություններ գրավելու մասին, ապա պիտի հասկանան, որ քաղաքացիների վրա կարող են կրակել։ Ով կրակել։ Ամրանիկ Քոչարյանն ասել էր, եթե խոսում են քաղաքացիները շենք շինություններ գրավելու մասին, պիտի հասկանան, որ իրենց վրա կարող են կրակել։ Ամրանիկ Քոչարյանը մեյմուն է։ Տովորեց է մեկը փորձի զենք ուղի ժողովրդի կողմը։ Մենք տեսել ենք այդ զենքը, տով զենքով մեզ չվախեցնեն։ Այսօր միաժամանակ երկու երթեր տեղի ունենում բարեբախտաբար տարբեր ուղություններով։ Ձեզ համար այս պահին, այսօրվա իրադարձություններից ելնելով, որևէ վտանգ տեսնում եք քաղաքացիական բախումների եւ Ամենայն դեպս, երբ մի տեղ բանակն է, բանակը դա ժողովրդին է, ոչ մեկ չփորձի ժողովրդի հետ խաղի մտնի։ Ժամանակին դուք էլ էիք այսպես ժողովրդի դեմ ուժայիններին ոստիկանության դուք էիք։ Ես ուրեմն եկեք փոխենք մեկը մյուսով։ Դուք եղել եք այն ժամանակ, այսօր տարերը չփոխենք մեկը մյուսով։ Դրա մեղավորն էլ էր մարդը մեկը, տանում էր բախման։ Դուք լավ գիտեք։ Այսպես ձեր մասին հայտնի է, որ դուք էլ ժամանակին բավականին կոշտ միջոցներ եք ձեռնարկել քաղաքացիների աննազանդությունից զսպելու համար։ Ուրեմն երբևից են երկի զորքերը կոշտ միջոցներ չեն ձեռնարկել։ Ես 2016 թվականին Այո, չեմ թողի արմնահեղություն լինի։ Մարդիկ տանում են դրան, ես չեմ թողի արմնահեղություն լինի։ Ստացան ոստիկանության գործողությունների հետևանքով։ Ո՞վ տարավ դրան։ Ո՞վ տարավ բախման։ Դուք լավ գիտեք։ Ինչու՞ չգիտեք։ Չեք հիշում։ Միասին ենք եղել։ Դուք ձեր եղբայրն էիք։ Այո, այո, այո։ Եվ անգամ լրագրողների նկատմամբ էր հատուկ միջոց կիրառվել։ Ձեր եղբայրը կադրերի մեջ կար։ Կադրերի մեջ նման բաներ չկան։ Ես եմ եղել ղեկավարը Սարի թաղում։ Դուք մոռանում եք, որ ես ձեզ կոչ եմ արել, գնացեք այն կող։ Դե մոռացեք այդ օրերը։ Ես ձեզ օրդորում եի, ասում եք գնացենք ընկում, որտեվ ես չեմ թողա արմնահեղություն լինի։ Այդ օրն էլ են գնում արմնահեղության։ Ի շնորհիվ մեզ չեղավ դա։ Ու այսօր ոչ մեկ չփորձի հանգարս տանի դրան։ Հիմա դուք ցուցարարի դերում եք, անսովոր չի։ Ես իմ ժողովրդի հետ եմ, որտեղ բանակ ընդեղ ես։ Այսօր բանակը ժողովրդի հետ է, ուրեմն ես էլ եմ ժողովրդի հետ։ Առանց կաշկանդելու։ Բայց որ մարդիկ ասում են զենք կուղեն ժողովրդի վրա, ծիծաղալի է դա։ Թո մարդիկը 2018 թվականին այդպիսի մտադրություն ոստիկանությունում չի եղել, որտեղ նշվում էր, եղել է այդպիսի մտադրություն, այնուհետև պահանջել են, որպեսի գրավոր ներկայացվի քաղաքական իշխանության կողմից։ Նորից կգնի։ 2018 թվականի։ Այո։ Ոստիկանությունը չէր պատրաստվում արդյոք կոշտ գործողությունների գնալ։ Ոչ։
Մարտա 1-ը տարավ ապրիլի 16-ին կոշտ գործողությունների բախման իր շնորհիվ մեզ թույլ չտվեցին կարոնահեղության։ Վերանայեք կասետները, հիշեք դա, ապրիլի 16, Մարտա 1-ը տարավ կարոնահեղության, բայց ես թույլ չեմ տվել։ Ոչինչ, ոչինչ, իմ ժողովուրդն է, ոչինչ։